միջազգային տարբեր մրցաշարերում կարատեիստ Էրիկ Գևորքյանը Հայաստանը ներկայացրել է պատվո պատվանդանի առաջին հարթակում։ Հայաստանի բազմակի չեմպիոն է, իսկ մարզիչը հենց հայրն է՝ Վարդան Գևորքյանը։ Ես եմ Հայաստանից սկսել, իրանից անգամ քիչ ավելի փոքր հասակից, 5 տարեկան հասակից, որտեղ իրանք 7 կամ 8 տարեկան են փոխվել։ Ես փոքր հասակից սկսել եմ, մինչև 18 տարեկան հիմա, ընդհանուր 14 տարեկան արդեն զբաղվում եմ։ Կարատեի լեզվով ասած, Էրիկը հիմա Սև գոտի երկրորդ դանի կոչումն ունի, որը նրան շնորվել է այս տարի Ճապոնիայում, այս ոճի համաշխարհային ֆեդերացիայի նախագահի կողմից։ Սև գոտի միջև հասնելու համար պետք է միջև մնացած գոտիները հաղթանես, քնությունները հանձնելով կարատեի։ Ընդհանուր մեր ոճում, մեր կարատեի ոճում գոյություն ունի 10 գոտի, որոնք հասնելուց հետո նոր կարող ես գնալ Սև գոտի։ Հենց Էրիկի հայրն էլ հիմնադրել է Հայաստանի Ձյոսին Մոն Սյորին Ռյու Կարատեդոյի ազգային ֆեդերացիան, որտեղ նրանք մարզվում են ամբողջ ընտանիքով։ Ունեմ երկու փույր, որոնք դրանք նույնպես կարատեիստներ են, Իլենան եւ Էլենան։ Մայրս նույնպես կարատեիստ է եղել, որս աշակերտ է եղել, եղել է Հայաստանի կրկնակի չեմպիոն եւ միջազգային մրցումների հաղթող։ Երազանքս ու նպատակս միակն է WKF-ից, այսինքն աշխարհի կարատեի ֆեդերացիա կողմից պաշտոնական անցկացվող աշխարհի եւ եվրոպայի առաջնություններում դառնամ առաջին մրցանակակիր, դառնամ չեմպիոն։ Երազանքս միայն դա է։ Ինձ թվում է կստացվի մեզ մոտ ամեն ինչ, եթե պարապենք, աշխատենք։ Կձգտեմ ամեն ինչ անեմ, որ զույգիս հետ միասին դառնամ հաղթող։ Yeah.